Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչ բուն հաղորդման անցնելը, կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube կանալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, կիսվեք ձեր ընկերների և բարեկամների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է վերլուծելու և տրամաբանելու ունակությունը։ Հիշեցնեմ ձեզ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական ուժի, ես չեմ պայքարում իշխանության գալու համար, ոնց որ շատերն են անում։ Իմ պատկանելությունը հայ ազգն է։ Ես ուզում եմ, որ իմ հայրենիքը լինի իրոք լավ, գեղեցիկ, ուժեղ, բարգավաճ, հզոր և ամենակարևորը օրենքի երկիր։ Սա իմ համար առաջնային է, որովհետև այն երկիրը, որը օրենքի երկիր է, կապչում է նրա չափը, ես մասին խոսել եմ, այդ երկիրը ավելի ուժեղ է, ավելի հզոր է, նրա քաղաքացիները ավելի պաշտպանված են, երջանիկ են, քան թե լինի Ռուսաստանի պես աշխարհի ամենամեծ երկիրը և շունը տիրոջը չճանը չի։ Այսօրվա հաղորդումը բաժանել եմ երկու մասի, քանի որ պատմական մասը կա երկրորդ մասի հետ։ Առաջին մասը կանրադառնամ Հայաստանին, երկրորդ մասը ով է սպանել Պուտինին ու ինչի համար, ինչ է կատարվել Պուտինի հետ, և ես բացահայտելու եմ ռուսական հզորագույն օլիգարխիկ սիստեմի գաղտնիքները։ Ուրեմն հիմա շատերը կասեն, ախ, բեր, բա դու Կրեմլի ագենտ չէիր, բա ասում էիր բարեկամ ունես, ինչ ես բացահայտում։ Ասեմ ձեզ կարճ, հիմնականում Հայաստանում գտնվողների դել են, որ մտածում եք։ Հրամանը սենց այք է, սենց եմ անում։ Իհարկե, ով ոնց կհասկան էլի, հրաման են տվել, բացահայտելուն պետք է, ուրեմն ժամանակներ է փոխվելու։ Այո, Աստված ջան, ասենք լուրերին, նախ ունեմ Հայաստանից կարճ լուր եմ ասելու այսօր, ուզում եմ ասել մի լավ լուր, որ Արթուր Սեղբայրների Արտակ Սարգսյանի կալանման միջոցը փոխվել է կիսազատություն, այսինքն օրվա մեջ մի քանի ժամ կարող է ազատտանից դուրս գալ, մնացած ժամերը լինի տան մեջ։ Նախ ուզում եմ սրա համար իրոք շնորհակալություն հայտնել դատավոր Մասիս Մելքոնյանին, ինչի համար, որ այս դժվար պայմաններում երկրում, որ տիրում է Բարտակ, ինքը կարող էր ավելին աներ, բայց ասենք ձեզ, որ դատավորը երկրի գլխից չէր կարա թռներ, ասենք ձեզ, մանավանդ Հայաստանի իշխանության գլխից, որոնք մեկը մյուսի վրա սարքում են։ Դրա համար, որ ես սա համարում եմ լավ արդյունք, կսպասենք մինչև դատի վերջնական արդյունքների։ Ես մարդկան ճիշտ եմ ասում, սխալ, ոչ քզնվելու ցանկություն ունեմ, ոչ պաշտոն եմ ուզում, ոչ մեկից փող եմ ուզում, այսքան ժամանակ ու փառք Աստծո, ես ապրում եմ իմ համեստ աշխատածով։ Ոնց էիք ասում, կալիբեն ամեն ամիս քեզ փող աղրկում ռեգուլար, այդ ղրկած փողով։ Կտեսնենք ինչ կլինի, ես լավին լավ եմ ասելու, վատին վատ, եթե մարդը կարողանում է լավ բանան ինչի չասել, ճիշտ է, դա դատավորի պարտականությունն է, ինքը երդմա տվել, որ արդարի լինի, բայց այսօրվա Հայաստանում դժվար է այդպիսի բաներ անել, ազնվությամբ, և ոչ միայն այսօրվա, 34 տարվա Հայաստանում, խորհրդային ժամանակ, ցավոք սրտի միշտ դժվար եղել, անի ժամանակաշրջանում էլ է դժվար եղել, քաղաքի գանձապահանի ավելի հարուստ եղել, քան Բագրատունիները։ Քաղաքի դատավորը Բագրատունիների հավասար հարուստ է եղել, որտեղ ամեն ինչ առել ու ծախվել է։ Ես այս մասին խոսել եմ ու ցավալով եմ ասել, եթե լացում եք 1000 եկեղեցու մասին, ինչի՞ չեք ասում, որ 1000 բախնիկ է եղել։ Բաշխարի առևտրական կենտրոնն է եղել, բա Բարդակություն չլներ։ Եվ դրա համար էր, որ թուրքերը հասան Անեի Փարիսներին, երկրաշարժը խփեց, բացեց։ Թողնենք այս ամբողջը, ասենք Հայաստանի լուրերի, ասենք, որ հիմա բոլորը քտները շնչները բաց, սպասում են Պուտինին ինչ ես ասելու, բա դու Պուտինի մարդը չես, հորս սարել։ Ասեմ ձեզ, հա, ուրեմն Հայաստանի ղեկավարը, որի անունը չեմ ուզում տամ, նա զզվանք է մոտոս, ուր գնում հեծանի վակշում, ժողովուրդ հետ գիտեք ինչով է հոգնեցնում, է որ Լևոնը արդեն հոգնեցրել էր երկրորդ ընտրության, որ իրան շան տեղ չէին դնում, 95 թվին հելավ գոռաց, նոր տարվա շնորհավորելու ոչինչ չէր կա, պայքար, պայքար, մինչև վերջ, այսինքն ասելիք չունե, նույնի հիմա Հայաստանի ոչ մի ղեկավար, ոչ սուտնդիմություն, ոչ դիմություն, ոչ մեկ ասելիք չունի, ուղղակի բոլորը ուզում են ասեն պայքար, պայքար, մինչև վերջ, վերջ ես էլի, աշխատեք, ես հեծանիվ կքշեմ, դու գնա քո գործը տարա, ենի են անի, վկոն մեզ քննարկի, ենի մյուս են անի, անունները չեմ ուզում տամ ազնվությամբ, հեծանիվ կքշում Մոսկվայում, գնացել է Պուտինի հետ հանդիպել աղբերություն, գնաց Ֆրանսիա հանդիպեց, եկա Պուտինի մոտ, ինչ ասենց, որտեղ մեծ քաղաքականություն, ինչպես միշտ ասում են, բոլոր իրար հետ կապ ունեն, հարգելի մերս։
Սրա մասին հետո կանրադառնամ, որովհետև հիմա ցանկությունը չունեմ խոսելու, որովհետև այն ինչ կատարում են իրար հետ, սա գիտեք ինչ է, ոնց որ շոու անեն, էլի էժան շոու։ Ասենք մյուս երկու հարցեմ, որ Հայաստանում ասում ես Սաշիկից, Սերժի Սաշիկից պահանջում են 14 հատ տուն, 6 միլիարդ դրամ փող, այսինքն 15 միլիոն մոտավորապես եվրո փող եւ 14 հատ անշարժ գույք։ Բայց չէ դքան քիչ հարց։ Միացած անեկդոտ կար, բոլորը կհիշեն 2010-12 թվերին էլա, որ Սերժը քաղաքով մանակալիս ասում է, այսում նա, դե Սաշիկը փայ ասում են, էսիս աղբորինը տա։ Էնում նա, էնի աղբորինը տա։ Էս ցավոդը ոնց աշխատում, ով աստեղ տերերը աղբերը փայ է, էսես ֆրմաս մարա, էս չեմ ճոգում, էս երկրում ոչ մեկ չի աշխատում, մենակ աղբեր սա աշխատում։ Հիմա նույն պատմությունը, հետո էս երկրում մենակ աղբեր տա աշխատը, ինչի՞ է այդքան ճիշտ տալու բրցնելու համար։ Աղան Հովսեփյանինը դրել են 29 անշարժ գույք 2.5 միլիարդ, մոտավորապես գալիս է 6 միլիոն եվրո փող։ Հա։ Նրանց վերցնում են 15, այստեղ 6 միլիոն 29 անշարժ գույք։ Ես ոչ մեկի կողմից չեմ, ցանկությունը չունեմ, բոլոր հանցագործները, բոլոր իշխանության ժամանակ, եթե կարող են պատժվել, թող պատժվեն, թե չէ կեսը վերցնել, ազատել կամ 80% կամ 100% ցանկացած մարդ էլ կցանկանա, գա պոստի, ասել եմ սա միշտ, կամ պոստի ինձ 1 միլիոն տվեք, 800 000 տամ, ազատեք։ 1 միլիոն տվեք, ես տանեմ 15 տարի կցեմ բանկը, ոնց որ իրանք են ամ 20 տարի, այդ 1 միլիոնը կգա կդառնա ես իմ 5-7-8 միլիոն, 800 000 պետքա 1 միլիոնը հետ տամ։ Պետքա ես տոկոս տնեմ, 1 միլիոնը տամ պետության վնասը, տենց օրենքը չկա։ Վրանել ամեն մեկի տանը մի հատ լավ պատիվ տամ, գամ, չէ, այդպես չի լինում, արգելիներս։ Սա հանցագործություն է, սա այսպես չի կարելի։ Իմ համար սա հանցագործություն է։ Եվ եթե պիտի տան, կտան, չեն տա, սա արդեն հեքիաթի մասն է, որ այն անուղեղ ժողովրդին հասցնեն որևէ բանի։ Սա իմ համար Հայաստանից եկող լուրերն է։ Հաջորդ մասին կանրադառնամ մի քանի վարկյանից։ Հաղորդման հաջորդ մասին կանրադառնանք միջազգային մի քանի լուրի եւ կանցնենք իմ ворսուչասեմ ձեզ մի քանի օրվա տանջանքին, դրա համար հաղորդում ուշ եմ սկսում, ով սպանեց Պուտինին եւ ինչի համար դա կատարվեց։ Նախ ասեմ միջազգային լուրերին, որ Ադրբեջանից շատ կարճ եմ առատարանել, ու Ադրբեջանի պահվածքը Ռուսաստանում, թե իր ձևական Նիկոլայ չի հանդիպում եւ այլն։ Ալեյ, դու Նիկոլայ ինչի՞ չես հանդիպում, դու գիր աղբեր չեք, աղբեր եք, չէ՞։ Ահա։ Բայց ինչ ես դերասանությունն, Պուտինն ատենց ասել։ Մի հատ գնայք, պատճեք, մի հատ է դու քո դիրքը տար Նիկոլը սխմեր դոշերի արանքը, նայեր, կարդար եւ այլն։ Մեծ էլ մի բան եմ ուզում ասել, Նիկոլ Փաշինյանի չի կնկատես անգամ չես տարա Ռուսաստանի չի, ռուսին ցույց տալու բան չի։ Ինչ որ է, հիմա ուզում եմ ասել Թուրքիայի համար, որ Թուրքիան ահավոր վատացած է, շատ-շատ նեղված է Թուրքիան, շատ նեղված է, որն էլ հաստատում է, որ ինքը Ռուսաստանի համար ամեն ինչից դժվում, հա, Ամերիկան իրեն վերջնագիր է ներկայացրել եւ ինչ որ հարցեր կարողա լինի, Ամերիկայի հետ շատ ծանր, որի տակից կարողանա դուրս չգա, իհարկե։ Պատ ունեց մարդկանց հետ էս համագործակցում, հես էս ամբողջը հատ-հատ կգրեմ, ովքեր են քո կուրատորները Ռուսաստանում, ովքեր են քեզ ինֆորմացիա բերում, ինչու են բերում, բաց են սատկասներից, բայց սատկա Ջիրինովսկու տեղը պետք է նոր մարդ գար, թե չէ։ Ես ամբողջ գործողությունները հանգիստ հիմա կբացատրեմ։ Դրա համար այն ինչ որ կատարվում է Թուրքիայի մեջ, Թուրքիայի տնտեսության մեջ եւ Թուրքիայի քաղաքական աշխարհում Էրդողանին անկյուն մտցնելն է եւ շատ հնարավոր է սանկցիաների մեջ մտցնել։ Իսկ Ադրբեջանը, որ գոռում են իրանք երկուսով գնացել են մտել են այդ BRICS կոչված թշնամական խուժանական ակումբի մեջ, որտեղ մեկը մյուսին թշնամի են կոնկրետ ռուսը ճինացին ընդդիկը։ Սա ոչինչ չի փոխելու ձեր կյանքում։ Ոչինչ։ Այլ չասեմ, որ Ադրբեջանը ողբակին գոռում է, որ Հնդկաստանը եւս 84 հատ 155 մմ-անոց մինչեւ հնդկական 84 կիլոմետր կրակող հնդկական շարժական հրանոթներ տրամադրել Հայաստանի։ Ուրեմն, ես բան ասեմ, որ բոլորիդ համար հայտնի լինի։ Տրամադրելա, երբ կգա, ո՞նց կգա, ի՞նչ կգա, թե եկելանոր են ասում, սա հարցը մի սկոնա, սա նույնպես քաղաքականություն է։ Տպում են, որ Պապիկյանը Կորեայից առելա կորեական տանկերը, միջայլոց կորեական տանկերը հավասարազորեն Աբրամսներին, վերջին կորեական տանկերը Հարավային։ Այնպես որ գնելա, թե եկե հասելանոր են ասում, թե հա, ամեն ինչը կարա լինի,
Որտեղ ես չեմ բարձրացնել ուր եկավ, ինչի եկավ, նորա գալիս պատվիրել են թե չէ։ Հարցը նաև որ Հայաստանում այս իշխանությունը այդ որ պատվիրելը ինքը կկարողանա այնպես անել, որ ազգը հաղթանակ ունենա, թե այդ բերելա որ հերթական անգամ Սարգսի ժողովրդի գլխին պարտություն եւ նվիրի ռուսին։ Այս է հարցը։ Չէ՞ որ բազում անգամներ ես ապացուցել եմ, եւ բացահայտված գործեր կան, դրա համար է Զելինսկի վրա էլ ատամ կաթափած, որ ինքը վերելա զենքերը եւ նվիրելա ռուսների։ Այո։ Ո՞նց անվիրե։ Խոչի գնացել ռուսին, ասել դիտեք ինչ կա զենք եմ ստացել։ Գործողությունները պրավալ են տվել, կամ թուրքական նավ եկելա ծորեն բերի, տեղը զենքը բարձել ուղարկել են դե Արտասամանյան զենքը, ոչ արևմտյան զենքերը, բա ո՞նց։ Էսպիսի բան չի լինում, ո՞նց չի լինում, բոլորի մոտ է լինում։ Էնպես որ զենք առնել ուրիշ բան, զենքը հանուն ազգի օգտագործելը ուրիշ բան։ Ես ուզում եմ բոլորը ծա հասկացնեն։ Իսկ մեր հայ ազգը ռևանշ ունենալու է միանշանակ։ Հայ ազգը հաղթանակ ունենալու է միանշանակ, ումից է կախված, մեզ բոլորիցս։ Այո, ղեկավարությունից 98%-ը, բայց մեր անհատներից է, որ մենք չկարողանանք թույլ տալ մեզ կրկին անգամ խաբել, էշացնել եւ այլն։ Սա արտաքին լուրերի մասին կարճ, որտեղ Ռուսաստանի մասին շատ երկար է լինելու։ 5 վայրկյանից կանցնենք մյուսը։ Հաղորդման երրորդ մասին կանրադառնանք մեր հոյակապ լուրերից մեկին, ով սպանեց Պուտինին, ինչու էսպես ստացվեց Ռուսաստանում եւ Հայաստանում։ Նախ սկսենք գնալ խորթ ամենառաջին։ Խորթային միությունը արդեն 70-ականների վերջից 77-89 թվականներից արդեն պարզ էր, որ խորթային միությունը փլվելու է, փլուզվելու է։ Ինչի՞, որտեղ խորթային արդեն պետությունը գտնվում էր կրիզիսը սկսեց 80 թվականի, դրա համար էլ իր կյանքը երկարացնելու համար խորթային իշխանությունը մտավ պատերազմի Աֆղանստան։ Իսկ ներքին արդեն հարցերով հսկայական գործողություններ անում ազգային անվտանգությունը, որը որոշել էր խորթային միության լավագույն խմբավորումներին, այսինքն մոտավորապես ինչքան մեծ է հոդվածը 4 5 6 7 8 9 10 11 դեռ խորթային միության, ուղղակի ես ամեն ինչը պատմեմ, անունները այդքան շատ չեմ հիշելու, դրա համար եմ գրեթե չէ վրա նշված ամի միայն անուններ, ես ուրիշ բան չեմ անում։ Հա, ուրեմն խորթային միությունը այս գործողությունը որ կատարում էր, ինքը փորձում էր խորթային միությունը նորացնել, բնականաբար խորթային միությունը փորձեցին վերածնել ԿԳԲ-ի ձևը, որը մի շորթի մեջ եղել ախոսակցությունը, ես ուղղակի բացակայում։ Դրա համար իշխանության եկած հրեական կլանի ամենալավ ներկայացուցիչ Գորբաչովը, որի կնոջները ներկայացում են թաթար իրականում, թաթարա հրեական կլանի անդամ, ոնց որ հիմա Նաբիուլինանա բանկի, հա, Ռայսան։ Սրանք հանդիպելով Մալթյան օրդենի տարածքում հաստատեցին խորթային միության փլուզումը և իշխանության փոխանցումը ամերիկյան կողմին։ Ինչ է էսպես եղավ։ Խորթային միությունը տեղյակ էր, այո։ Անդրոպովը արդեն 70-ական թվականներից վերցրել էր 20 հոգի հատուկ երիտասարդների, որոնք նույնիսկ խորթային միության 17-18 տարեկանից իրենց ծնողները գտնվում էին իշխանության մեջ, բավական լավ աշխատած, միջալուցի շեշտեմ ձեզ, որ այդ թվին պատկանում նաև Հեյդար Ալիևը, ուղղակի Ալիևը դեբիլ էր, Ալիևին դուրս չէր կարող ավարտել, կատարյալ դեբիլ էր, նրան պայել էին Ադրբեջանի համար, իլյամ ճիկին։ Մնացածին, ովքեր սովորելու ցանկություն եւ ունակություն ունեին, հիմնականում ռուսական ջհուտներից, ուղարկեցին Ավստրիա, Ավստրիայում սովորելու հատուկ դպրոց հիմնվեց նրանց համար Վիեննայի տակ, որտեղ եւ այդ Վիեննայի տակ միջազգային ինստիտուտ, որտեղ սովորել են 1989-ից 91 թվականներին հիմնականում արդեն վերջի շրջանավարտները, կոչվում էր ինստիտուտը Սիստեմատիկ, տեսեք, Ինստիտուտ Սիստեմային Անալիտիկ Ներդրման, իրականացումը կատարվում էր ներողություն, բաս նորից դեմ։ Հաղորդման այս մասում կներկայացնենք ինչու ո՞նց սպանեց Պուտինին եւ ինչ էր խորթային միության փլուզման հիմնական
իմաստը, ինչու էսպես դարձավ Արցախի Հայաստանի հարցը եւ միջազգային հարցը։ Նախ ամենաառաջինը կսկսեմ հաղորդումս մի հետաքրքիր ձև։ Խորթային միությունը արդեն 70-ականների վերջից գիտեին, որ փլուզվելու է։ Դրա համար Անդրոպովը ԿԳԲ-ի միջոցով փորձում էր տարբերակներ ընտրել, քանի որ ԿԳԲ-ն ինքն իրենով հիմնարկ էր, որ աշխատում էր հիմնականում արիան եւ ցավի վրա, նրանց պետք էր նորագույն մասնագետներ, որոնք պետք է կարողանային երկիրը փոխեին իրենց ուզած ճանապարով։ Խորթային միությունը մրցավազքում արդեն հետ էր մնում արևմուտքից, Գերմանիայի նման նույնիսկ գրաված երկիրը, որը խորթային միությունից մի քանի 100 անգամ փոքր էր այն ժամանակվա Գերմանիան, 248,000 էր, չէր միացես, արևելյանը չէր դարձել 357,000, 248,000 Գերմանիան տնտեսությամբ թռնում էր խորթային միությունից, Ֆրանսիան առաջ էր, Մեծ Բրիտանիան առաջ էր, Իտալիան առաջ էր, մի խոսքով, բոլորը առաջ էին։ Եվ խորթային միությունը ունեցավ մի տարբերակ, որպեսզի երկարաձգի իր անկումը, 80 թվականին է նավթային կրիզիսը սարքեցին, հա, հիշում եք, կոպեկել նավթը։ Խորթային միությունը գնաց մեկ այլ քայլի, ինչպես միշտ, արյունով շեղելու աշխարհին, եւ գնաց Աֆղանստանի պատերազմի տարիները, որն էլ մի քիչ երկարաձգեց խորթային միության գոյությունը։ Իհարկե խորթային միությունը դուրս եկավ պատերազմից, դա նշանակում է պարտված կապ չունի, 15,000 թե 50,000 թե 100,000 զինվորը մահացել դրա մասին ոչ մեկ չգիտի, ասում են 15,000 է, այն իրականում շատ։ Եվ այս ժամանակ ԿԳԲ-ն ուներ ժամանակ, որով կարող էր խորթային միության նորամուծություններ մցնել Անդրոպովի հրամանով, նորամուծություններ անեին, որպեսզի երկրում ստեղծվեր մի խավ, որը նոր ձևով էր ներկայացրելու, ոչ թե Լենին պարտիա եւ այլն այս ձևերով։ Եվ խորթային միությունից 20 ամեն տարի հիմնական 20 հոգի երիտասարդներ գնում էին ում հայրերը աշխատում էին խորթային նոմենկլատուրաներում, բարձր տեղերում եւ հիմնականում համապատասխանում էին խորթային լրտեսական ծառայության բոլոր տվյալների եւ բոլորը ԿԳԲ-ի աշխատողներ էին, նրանց երեխաներին ուղարկեցին դուրս։ Սրանց մեջ էր մտնում Իհելամչիկը, բայց քանի որ ինքը դեվիլ էր, ինքը մնաց Մոսկվայի ՄԳԻՄՈ-ում, դասի չգնաց, ավարտեցին, քանի որ իրեն պահել էին որպես ոչխար հենց Ադրբեջանի համար։ Էսպես ասեմ։ Եվ խորթային միության վերջին ղեկավար Գորբաչովը, ինչպես մեր ժողովրդն ասում Գորբաչյորը, ինչ որոշեց։ Նա գնաց հանդիպեց որպես ջեհուդական կլանի անդամ, հանդիպեց ղեկավարի հետ ԱՄՆ-ի Մալթայան օրդենի տարածքում եւ քանդեց խորթային միության վերջը տվեց։ Հիշում եք, չէ՞, Գարբաչովի ժամանակ մի անգամից խանութները դատարկվեցին, որը հրաման էր տալիս ծնունդը տանել թաղել օղի մեջ։ Օղին եսիմիջ սարքեցին, ռուսները բոյկոտեցին, չեկերը սկսվեց, չեկերով հաց ուտելը տալոնային եւ այլ։ Այս ժամանակաշրջանում այն մարդիկ, ովքեր էթնիկ ջհուդ էին, նրանք գործողվեցին Եվրոպայում, հիմնականում Ավստրիայի տարածք, Ավստրիայում գտնվող ռուսական որևէ մի անձնավորություն, հատուկ աշխատող, որը վարձել էր տարածք հենց մի դղյակ տարածքեր, որը գտնում էր Վիեննայի մոտ, կոչվում էր հռոմեական կլուբ էր հիմնված եւ այդ կոչվում էր միջազգային ինստիտուտ Սիստեմային անալիտիկ ներդրման, քանի որ հասկացաք, չէ՞, սիստեմների մեջ անալիտիկ ներդրման, պետական սիստեմ, բիզնես սիստեմ եւ այլ, քաղաքական սիստեմ։ Այստեղ ավարտած մոտավորապես մի 60 երիտասարդ, որոնք կազմեցին հետագայում ԿԳԲ-ի հիմքը, նրանք պետք է պարտադիր լինեին էթնիկ ջհուդներ։ Սրանց մեջ էին այս ռոմյան կլուբնի անդամների, որը Վիեննայում նրանց հովանավորում էր մի ջհուդ, անունը տարբերագրված, ես չեմ ուզում իմ անունը ասեմ, հետո կասեմ դա մի որոշ ժամանակաց, հա, նա փորձեց ստեղծել սրանցից մի խմբավորում, որը հետագայում կառավարելու են խորթային միություն։ Այս խմբավորման մեջ եկան ովքեր ջհուդ չէին, նրանք էլ ջհուդություն ընդունեցին, պարզա կնքվեցին ջհուդ, որպեսզի կարողանա դրա մեջ ապրել։
Ամենաառաջի սրանց անդամը, որի վրա աշխատեցին, ինչպես իրենց մոտ էր ածականը կոչվում Մալչիկ Դաունչիկ, սա հանրահայտ Մենհայմ Աբրամովիչ Մենդելն էր։ Թարգմանեմ։ Մեդվեդև։ Պարզա սա իր հրեական անունն է, որը պետք է գար իշխանության Պուտինի հետ պասելով։ Պուտինի ազգանունը հուսակ ասեմ, ոչ թե Հոֆմանը, որ իսկական ազգանունը։ Նրա հետ նաև այս կլուբի անդամ էին դարել Վոլոշինը, սկզնական, Աբրամովիչը, Դյաչենկոն, Յումաշևը, Չուբայսը։ Եվ Պուտինը։ Պուտինին տալիս են Գերմանիայի 10 յում աշխատելու ընթացքում, տալիս են իսրայելական անձնագիր։ Հա։ Եվ ինչպես ներկայացնում է Մեդվեդևի եւ Պուտինի անձնական ռաբի հավատը, որոնք ստեղծում են իսկական անունն է Շալոմո Դոբեր Պենի Լազար։ Մարզա, սրանց մեջ է մտնում նաև Կիրիլ Պատրիարխը, որի ամենաթիպ ընկերը, որ ասում են Կիրիլի Եզրասը, մեր Պատրիարքի կոչվածի Գարեգին Բ-ի եղբայրն է, հասկացա՞, Շալոմո։ Այս խմբավորումը սկսում է Ռուսաստանի վերաձևումը։ Վերաձևումը, եւ ոչ միայն Ռուսաստանի, խորթային միության, այսպես ասենք։ Հիշեցնեմ ձեզ, որ այս գործողությունների մեջ շատ մեծ մասնակցություն ունեցած բոլոր խորթային եւ նախկին խորթային եւ հիմիկվա ղեկավարները կապ ունեն ենթակայության սրանց։ Ուրեմն, երբ որ իշխանության են գալիս, հիշում եք Ելցինի ժամանակ Գայդարի կառավարությունը, որ սովի մատնեց Ռուսաստանին, կործանեց, քանդեց, Գայդարը ջհուդական կլանի ամենաուշեղ նշանակված մարդն էր, որի հետ նաև իշխանության եկավ Ռուսաստանի Պրիմակովը, կհիշեք, որը թրավ Ամերիկայի եւ թույլ չտվեց Ռոնալդ Ռեյգանի ճանաչի հայր ցեղասպանությունը, ջհուդների գերղեկավարը, հետո եկավ Չեռնոմիրդինը, ես ձեզ ասել եմ, չէ՞, ջհուդական ազգանունները պիտի ինչ որ տարբերվեն տեղի ժողովրդից, որպեսզի ճանաչվի այսպիսի բաներով։ Եվ Չեռնոմիրդինի ստեղծած եւ Գայդարի կառավարությունը սկսեց երկիրը վերաձևել, այսինքն սեփականաշնորել ոնց ուզեն, որն էլ Հայաստան մարես նրանց հլու հնազանդ ուլ ներկայացուցիչ Լևոն Տեր-Պետրոսյանը, որը ասել եմ ձեզ բազալտի գործարանի տանկի խողովակ կտրող ցեխը, որոտ մոտ 2000 քառակուսի կիլոմետր է ներողություն մետր, սեփականաշնորվել է 161 դրամով, մնացածի մասին դուք ավելի լավ գիտեք։ Հիմա իշխանության բերեց Ավրամ Շուվալևիչին, որն էլ հին սիոնիստական խոսքերով ասեց. ցանկացած տեղ, որտեղ պետք է լինի հրեա, պետք է լինի Սիոն, եւ հենց այդ Սիոնը պիտի հասնի իշխանության ցանկացած ճանապարով, եւ բոլորը պիտի լինի հանուն Իսրայելի, այսինքն ցանկացած ճանապարհ նրանք նկատի ունեին, ոնց որ հիմա են անում. ջարդել, կոտորել, ավերել, վերացնել, սպանել, միայն հաղթել։ Եվ այս ամբողջ գործողությունները, որ նրանք կատարեցին, կատարվեց նրանց բոլորի ձեռքով։ Իշխանության եկան մի խմբավորում, որոնք տիրելու էին բանկերին, օգտակար հանածոներին, եւ այդ բոլոր գործողությունները կապվելու էր այն դինաստիաների հետ, կապ չունի, նրանք ապրում են ԱՄՆ-ում, Եվրոպայում, որոնք պիտի վերացնեն այս տարածաշրջանի ժողովուրդների կյանքը։ Ոնց որ Հայաստանից տրիլիոններ են, միլիարդավոր դոլարներ, ես ասել եմ հանքերի մասին, միլիարդավոր դոլարներ են հանել, եւ այդ միլիարդավոր դոլարները Հայաստանին չի պատկանում, ժողովրդը սոված է այսօր։ Սովածը Հայաստան փոխաշխատել ամենադժվարն հայրենակիցներ ունենք, այսօր ուզում են Ռուսաստանից փախնել, Հայաստան իրենց մասնագիտությամբ գործ չկա, մարդիկ խնդրել են ինձ, ում դիմել ենք, չկա գոյություն, չունի, մարդիկ ասում են փախնելու ենք ուրիշ քաղաք, ես իմ երեխում ոչ տուն ունեմ, ոչ բան, ստել եկել եմ, Արցախից եմ կեկե, 20 թվից հետո Վարշավ եմ ապրում, ես ինչ անեմ։ Ես էլ ասում եմ, այդտեղ եթե հնարավոր է գործ ճարի, ասում եմ, այստեղ գործ ուրիշ քաղաքներում կռվի զոնայից հեռու կա, ասում եմ, դե ճարի, միչև տեսնենք ինչ կլինի։ Մարդը ճիշտ ասում, այդ մարդուն ստիպեմ ասեմ, գնա Հայաստան, ոչ գործ ունի, ոչ տուն, ինչ անի, հիմա իր տունը գտնվում է պատերազմի գնդակոծման զոնայում։
դրա համար սենց քանդեցին կոպեկներով, ընկերականով, աղբերականով, ջհուդականով, հանքերը եւ ամեն ինչ եւ սմանված հազարավոր մարդիկ եկան էս գործի մեջ։ Հերթով գնում ենք հիմա։ Հռոմյան կլուբից հետո խայտառակություն։ Ուրեմն Հռոմյան կլուբի ղեկավարներ, տեսեք, ասեցի չեք ասել։ Հռոմյան պալատի ու կլուբի ղեկավարներ Դավիթ Գվիշյանին Վրաստանից, որը վրացական ջհուդ էր ու շատ էր եղեք, որը ով էր, արիքով մարդ էր, Կոսիգինի փեսան էր խորհրդային միության։ Պարզա, չէ՞։ Տեսնում եք հլը ուրդից են գալիս։ Ասում եք սովետական միությունը բան էր, դու ասա, սա բոլորին վերացրեցին փողեր առանց սուտը։ Հիշում եք Քոչարյանի ելույթը, որ ասեց ամեն մեկը մի նեֆտո բազայի ու սուի պետ են եղել փող որդեից, դրանք այնքան են տարել, չէ՞ Քոչարյան, քո իշխանության ժամանակ ասեցի, բացեք նայեք, բոլորը կհիշեն։ Էս Գվիաշին, Գվիշյանին Պաստորեն Կոսիգինի փեսան էր, հա, Կոսիգին 60-ական թվեր։ 70-ական թվականների քանդվելուց հետո արդեն ստեղծված նորագույն այս փողատերերը, որոնք հիմա 60-ի մոտ են, սկսեցին մի շարք գործի մեջ մտցնել մի շարք մարդկանց, որոնց անունները նորից են։ Ուրեմն պանստագիրը, որ Պուտինին տվել են, ինքը կոչվում է Շալոմով Վլադիմիր։ Խմբի մեջ էին մտնում գլխավորությունը ինչու տվին Պուտինին, քանի որ ինքը կադեբի ամենաերկար դուրս աշխատած շպիոններ։ Միխայել Ֆրիդմանը, իմ ամենա մոտիկ ծանոթը, Ֆրիդմանի մասին պետք է ասեմ։ Ֆրիդմանը ի տարբերություն սրանց, հիմա Գովասանք ճասը կագույտ ծանոթնա դրա համար։ Ֆրիդմանի տարբերություն սրանց, թե ձևական թե իրականում հայերի շատ ասիրում։ Ֆրիդմանը Ռուսաստանի ամենահարուստ մարդն ա մի քանի տարի, հիմա էլից թվում ա հողակի հենց ընեց ա փողը մի քիչ ճիշտ գրե։ Ֆրիդմանը եզակի մարդկանցից մեկն ա, որը հանցագործություն եւ այլն մարդասպանություն ամենայն դեպս չի արել։ Այո, խլել ա, այո, սեփականաշնորհել ա, այո, փողեր աշխատել ա, բայց կան մարդիկ, որոնք աշխատել են արունով, սա աշխատել ա խլելով, բնականաբար գողանալով, ուրիշ բան չի կարող ասել իր մասին։ Ծիծաղս դես որտեղ ա գալիս, հիշեցի ակամայից են Հայկո Մկոյի լավ համարը, որ ասում ա գալիս ա խփում ա պատասմա բերթում սլավ, ասում ա սլավ ջան նոր տարի շնորհավոր, ասում ա ինչի աղբեր, ինչ կոչաս քժվե օգոստոս ավեսն, ասում ա սլավ ջան նոր քնիչի մոտեի բերանիցս մի երկու բար թրծրեցի, քեզ երկու տարի ավելացրեցին, կներես աղբեր, հիմա իմնա Ֆրիդման ջան, կներես, հիմա այսօր մայց հետո կգրեն արայս գագոն ցերուի շպիոննա, ոչ թե կրեմլի, երկուսինն է, թե չէ բռնել եք Պակիստան, Իրան, այդ սոված երկրների հետ ես ի՞նչ գործում եմ, հա, ուրեմն խաղի մեջ մտան մարդիկ, Ֆրիդմանը, Պուտինը, Շալոմով ազգանունով, որին բերեցին Գերմանիայից եւ դրեցին կլանների ղեկավար, Ռոտենբերգը փողոցային կլանի ղեկավար, Վեքսելբերգը, Դերի Պասկան, Դվորկովսկին եւ Բորիս Շպիգելը։ Հիանալի է, չէ՞։ Եվ այս բոլորի համատեղությամբ սկսվեց երկրի վերաձևումը, բնականաբար Հայաստանում ես ասել եմ Չուբայսը, հերթով անունները գրելու եմ ով ինչ արե ոնց, Չուբայսը, որը Հայաստանում ստիպում էր, որ Պերլիտի հանքը լինի, մեր հայրից մեկին դատեց մի քանի տարի, չստացավ, թողեց գնաց, ամեն ինչի գնացել է, թե դուրսը, թե Հայաստանում, նրանց ձեռքերը այնքան երկար էր, որ Հայաստանում ամեն ինչ անում էին, հեսա հերթով անուն առ անուն, այն որ Նիկոլաս մեր կոպ, ոնց էր ասում, դիլիմ առ դիլիմ, կոպեկ առ կոպեկ ստանալու են, բա ոչ մի բան չստացավ Նիկոլ, քեզնից են ստանալու այդ բառերը, ինչ խոսք տվիր չարիր։ Աբրամով Ալեքսանդր, Եվրաս Հոլդինգին տնորեն, աշխատելա փողերը Տիվիդի ցենտրից, Չորնի եղբայրների, Սասկով, Կորժակով եղբայրների հսկայական կայսրությունը Ելցինյան ժամանակի փլելուց հետո։ Ուրեմն ինչ հոլդինգ ուզում են ստեղծել, ժողովուրդ ջան, հիշեցնեմ, որ այս բոլորը անձամբ ԿԳԲ-ի անցած կենթանիներ են, ԿԳԲ-ի տակով անցած, ու բոլորը անում են այն, ինչ իրենց կասա ԿԳԲ-ից։ Հիմա կասեք Պուտինի սպանությունը որ մնաց։ Հիմա Պուտինի սպանությունը կասեմ, հետո շարունակեմ այս տղեկին հաթաթ
բացահայտել։ Վլադիմիր Պուտինի սպանությունը 1-2001-ին աղը, 3-ին աղը, 5-ին աղը, 6-ին աղը, ամենահավանական տիպը 6-ն է։ Որտև եթե մենք նայում ենք նույնիսկ հայկական քաղաքականության մեջ Արցախի հարցով, 2006-ը դա կուլմինացիոն հարց էր, որ սկսեցին քիչ-քիչ ավելի Արցախի վրա այսպես հարցը պրոռուսական սեղմել, Քոչարյանը կարող էր երրորդ սրոք նստել, ինչի՞ չէր կարա, որ ինչի՞ Պուտինը կարա, Քոչյանը չի կարա, Հայաստանի մեջ որպես ղեկավարության ամրություն պահած ամենաշատը Քոչյանը Սերժը Բարդակ սարքեց հատուկ, որ Նիկոլին տա, Նիկոլը վերացեց անարխիայի։ Բայց Քոչյանը 2006-7 թվից հետո կամավոր 2008-ին գնաց։ Բայց Սերժը իբր թե կարճել էր, բայց էլի գնաց, որպեսի բերի Նիկոլին, քանի որ Ռուսաստանում Պուտինի սպանությունից հետո ասես մի վարկյանում չդրին փոխի։ Կադեբեն ինչպես կասմես Պուտինի սպանությունը, նախ հիշեցնեմ, որ ցանկացած դեպքի չկատարվելա։ Ռուսաստանը անհայտ մնացե, դա ազգային անվտանգության ձեռքի գործ է, իհարկե Պուտինը առաջինն էլ այնպես մի եսիմինչ ազգասեր մարդ չէ, բայց դիտելով թե իր տեսքին, թե մի երկու անգամ ես Պուտինից երկուսին տեսել եմ, հա, երկուսին համճաղին եմ տեսա ամնիարին, ճիշտ ասած որ առաջ անգամ տեսա սարսրեցի, որտեվ միասին մարդկանց տեսնելը մի քիչ շոկային է մոտոտ։ Ինչևէ, հարցը նա չի թե Պուտինով սպանած։ Պուտինը սպանած ռուսական ազգային անվտանգությունը, ջեհուդական կլանը, որպեսզի բերեն նոր Պուտին։ Պատմական հետընթաց։ Պուտինը ինչի անընդհատ ցիտում հիմիկվա, հիմիկվա ասելով 6-ից հետո։ Պյոտրը հիշեցնեմ ձեզ, ես պատմել եմ, որ Պյոտրը, որը ռուսական արքա էր, նախ ինքը այդքան բոյով չէր, ինչ որ հետագայում դարձավ, մեկ տարով որ գնաց իբր թե Եվրոպա, Բրիտանիա ներկայացնելու Ռուսաստանի համար դիվանագիտական ընկերներ գտնելու եւ ձեռքի հետ Հոլանդիայում իբր սովորեց նավահյուսնություն, հիշեցնեմ ձեզ, որ մեկ տարվա ընթացքում նավ սարքել սովորել անհնար է, ով ուզում է լինի ուսուցիչը, որ ինքը եկավ նավեր սարքեց։ Իրականում Պյոտրին, այս մասին ես ասել եմ նույնիսկ ռուս պատմաբաններն են ինձից հետո վերցրել, Պյոտրին վերցրեցին այն ժամանակ արդեն Հոլանդիայում բանկիրների եւ անգլիական ջեհուդական մասնակական կուսակցության դեմքին հակցրեցին երկաթե տակ դիմակը եւ նրան գցեցին ծովը, խեղտեցին, նրա փոխարեն ուղարկեցին իրեն այդքան էլ նման չի նույնիսկ նկարները նայեք հաս անունով մեկին, որ իրենից բոյով էր, 1 տարվա մեջ 20 սանտի բոյոված է, կոշիկները մեծացա, հակոստը մեծացա, մարդ, որը 1 տարվա մեջ մոռացել էր ռուսենը, խոսում էր գերմաներին եւ ասում էր ռուսենը խալոպի լեզու է, որը եկավ Մենշիկովի օգնությամբ Միչայլոց Ռուսաստանում մնացած եսենորը ներկայացրեցի ստրոգանովների համար, որոնք Սիբիրի գրավման օրենային տվե ջհուդ, եւ Մենշիկովը, որը ջհուդական կլանի անդամ էր, այդ ժամանակվա Մալթյան օրդենի եւ Տայնի բոլոր թաքուն օրդենների անդամ էր, նա միայն եկավ ու ոնց կարողացան երկուսով Ռուսաստանում բոլորին իրենց ենթարկել, գլուխները կտրել, ես իմ ով չի համաձայնվում մորուքը կտրել, շորը կարճ կտրել, այս անել կնիկների դոշերը բացել, որ բացակնեն, այլասերվացություն եւ այլն։ Հետ կրություն պատմության մեջ թե սնունդի այս ամբողջ փոփոխությունը, կարգի եւ այլն, սա գնաց ոչ թե մի հոգով, սա արդեն վաղուց նվաճված հոգեբանություն էր, ոնց որ Հայաստանում արի 34 տարի հայազգին ցույց էին տալիս, թե դու հաղթող ես, հոգեբանորեն բերին ջհուդներին դրին երկրի մեջ, ոնց որ կային այն ժամանակից ավելի խորացած ծի Նիկոլով, Կնիկով, դե դրանք բոլորը երթված են Պարտադիր չի Սերժով, Քոչարյանով, Ռոբերտով, ես իմ Լևոնով, Լևոնի Կնիկով արդեն եկա վերջի պահ խփին ու տարան։ Այսպես եղավ, դրա համար ժողովրդը շոկի մեջ այն ժամանակ, երբ Ռուսաստանն է շոկի մեջ եղավ։ Ոնց եղավ, որ ես ձեզ ասել եմ, մթին տարիներից հետո Իվան Ահեղի տղային սպանելուց հետո, որը 3 լճի Դմիտրի եկան պայքարում էին իշխանության համար, հանկարծակի իշխանության անցավ Բարիս Գադունովի, ես իմ մորքուրի փեսու հորողբոր կնգա տղան, ինչ որ Ռոմանովը ազգություն, որը իրականում Ռոմանով ազգություն չկար, ասեմ ձեզ, Նովա Ռոմանոր Հռոմ, երրորդ Ռոմի ստեղծումն էր ջեհուդական կլանը, ես Ռոմի Պապի մասին եմ պատմել ամեն ինչ։ Հիմա նույնը վերցնում ենք այսօրվա դրությամբ։ Ռուսաստանը կառուցելու համար, Նովա Ռոմա երրորդ Ռոմ կառուցելու համար, էլի զարմանալիորեն Եվրոպայից եկավ, Ռոմից եկավ, մասոնական նշանը, որ արտահայտված է ԳԴՌ-ի, Գերմանիայի դեմոկրատական հանրապետության ԳԴՀ-ի դրոշի վրա, մասոնական ցիրկուլը կարգինը, եւ այդտեղից եկավ մի մարդ, որը ստեղծեց նոր Ռուսաստանը, ինչեւ այդ Ռուսաստանը խառներ, մթին տարիներ էր 91-ից մինչեւ 99-ը, ոչ ժամանակներն են արագացել, կամ մեկը սկսեց աճացնել։
Այս Պուտինը շատ հարցերում ովոր կար մինչև այդ լրիվ համաձայն չէր իշխանության ձևի հետ, այո, ինքը համաձայն էր պայթեցնելու, կռվին սարքելու, բայց եղավ մի տեղ, որ նրանց ճանապարհները չխաչվեցին, եւ այդ Պուտինը եղած է կերպով գնաց այն աշխարհ։ Սա էր տարբերակը, որ նրա կինը Լյուդմիլան բաժանվեց, անհետ կորավ, նրա մասին ոչ մի բան չկա, փող տվին ինչ արին, եւ բնականաբար նա չէր կարող Պուտինի դվայնիկների ծոցը քնել, եւ եկավ այս Պուտինը, ահա ոնց սպանեցին, այս նոր ծրագիրը ջհուդական, ջհուդական, այս Շալոմի եւ այս Լազարի ծրագիրը, որը նրանց անձնական, անձնական ռավինն է, ինչ անշակում անձնական ռավի, ասինքն ղեկավ ար, այս շաբաթը Շալոմո դոբեր պինա Լազար, պին Լազար, պին հանա ինչ, ինչ որ այ Հիմա ասենք, հասկացաք հիմա Պուտինին որդից եղավ եւ ինչի են այս երկիրը թարգման թալանում ու նա միայնակ չէր բնականաբար։ Չի կարա մարդը միայնակ այդքան բան անի։ Նա պիտի ունենա մինիմումը մի 100-200 լավ գործի դրված, ժամանակից կագեբեյով անցած մարդիկ, որոնք նույն գործն են անում եւ համակարգեր, որոնք պիտի դրանց պաշտպանեն։ Ոնց որ Նիկոլը մենակ եկավ, դրեց մարդկանց անեց, տես բան չի լինում։ Համակարգը մնացել է նույնը։ Սերժի մարդը աշխատման Նիկոլի ժամանակ, Լևոնի մարդը աշխատումա Քոչան, Ռոբերտ մի մարդ աշխատում, բոլորին աշխատում։ Ինձ անդադար հարցում են, ինչ ես Քոչանին միշտ ազգանունով ասում։ Որտեվ ես ուզում եմ մեկ-մեկ ասեմ, Ռոբ, մոռանում եմ, որ Քոչ ենք միշտ ասել դրա համար։ Ուրեմն հերթով ասնենք այս մարդկանց, որոնք արդեն Եվրոպա սովորել են ու եկել մտել են իշխանության մեջ։ Ադամովին ասեցի։ Ուրեմն Ադամովի գործերը նաև սրանք, որ խլում են Սասկովսկի, Կորժակով եղբայրների Պրացե Չորնիխ։ Ձերը սրանք փայն մտնում նաև Մախմուդովի հետ, իմիջալոս Մախմուդովը նույնպես էթնիկ ջհուդ է, Բուխարայի ջհուդ, որի մասին ես ասել եմ։ Եվ նրանց կուրատորը նույնիսկ լինում է կագեբեի լավագույն աշխատող, կադրավոյ աշխատող, Աբխազիայի ջհուդ Արշպան։ Տեսեք, ուր եմ ասնում։ Ալեքպերով Վատիտ Ծննդով իբր ադրբեջանցի, իրականում լեռնային հրեա, դες Գոդնիսանով բանի չեմ ասում, նրանք ավելի փոքր են։ Հիմա իբր առաջի տեղը Ալեք Պերովնա, ես իմ քանի տրիլիոնի Չերնոմիրդինի նշանակած ջհուդական կլանից։ Մարդ, որը Լուկոյլով, մարդ, որը կատարում է ոչ միայն Լուկոյլը, մի շարք գործողություններ է կատարում, մարդ, որը մասնակցում է Ասիայի հետ գողություններին, նավթային գողություններին, ուրեմն ձեզ ասեմ, այս մարդկանց, որ ասում եմ 99%-ը ոչ միայն իրենց բիզնեսն են անում, այլ նաև թմրադեղերի, եսիմ, մարդու օրգանների, զենքի եւ այլ առևտրներ։ Դրա համար հերթով կներկայացնեմ, ում մասին այդքան ինֆորմացիա հետաքրքիր չի, ես այդ մարդկանց կարող եմ մի տողով անդրադառնալ, որ ձեզ համար էլ հաճելի լինի հաղորդումը նայելու։ Աբրամովիչ Ռոման, ուրեմն Սիբիրում սա որ նոր գալիս է, ուրեմն բոլորին ջայլ տղա են դնում պոստից, պոստի մի քանի հոգին են, որ մեծ են լինում, ես Աբրամովիչը, Դերի Պասկան, բան, բոլորը երեխա են նստի, հիմա հերթով կասեմ, Աբրամովիչին բոլորը գիտեք, ջայլ վերեցին, դրեցին, ես իմ գուբերնատոր եւ այլն, Սիբնեֆտի տնօրը, եւ այդ ժամանակ Սիբնեֆտից կորում է 5000 տոննա վառելիք, որի համար դատական գործ են անում, բայց դատական գործը տեղում փակվում է Բերուզովսկին սրա կրիշներ որպես մեծ ջհուդ, իսկ սա խաղում է Տատյանա Ջաչենկոյի հետ, որը դառնում է Պուտինի տան անդամ։ Պարզը։ Եվ այս ամբողջի ղեկավարությունը լինում է Պուտինի եւ Ռուշայլոյի հետ փակ մտնելը։ Հիշեցնեմ ձեզ, որ Ռուշայլոն էթնիկ ջհուդ էր, լոշտականչներով Հայաստան գալիս, նալոգը տանում է Ռոբերտ Քոչանի մոտիկներից մեկն է, դե բոլորն է, ովքեր նույն գծի տակ են Քոչոն, բան իրար մոտիկ են, բայց Ռուշայլոն ամենաշատ։ Բերուզովսկին էս բոլորին կանգնացնում է իր գործի տակ։ Հա, Աբրամովիչ Ռոմանը հիմա հանդիսանում է Թուրքիա եւ Ռուսաստանի ամենալավ, ամենամոտիկ, ոնց ասեմ, բանագնացը։ Ինքն է Ռուսաստանի ու Թուրքիայի բոլոր գործերը անում։ Հիշեցնենք ձեզ, որ ինքը ջհուդ է, ունի Անգլիայի, ունի Անգլիայի ձեռքեցին Իսրայելի եւ մի քանի այլ քաղաքացություններ, ոչ մենակ էտա։ Ֆրանսիաբան, ինչ ասես ունեմ սրանք։ Պարզա։ Բատուրինա Ելենա։ Հասկացեք, Բատուրինա Ելենանովա Լուսկովի տմից, իսկ Լուսկովա միլիարդատեր, էլ էթնիկ ջհուդ, էլ կագեբեի հետ կապված,
Եվ ամենամեր համեստ չաթերտներով անդամը Մոսկվայի երկարամյա քաղաքապետ մաֆիայի եւ հանցագործ մասսայի մարդու առևտրի 12000 ստրուկ ունեցող Թելման Իսմայելով Բաքվեցի իբր թե ադրբեջանցի իրականում Լեռնային հրեայի քիպ ընկեր Լուշկովի իսկական ազգանունը կաց ջհուդական բարզա եւ ամբողջ վրացական մաֆիայի բերող բայց վրացական ջհուդական հերթով ասելու եմ Բուդկո Միխայել Խադարկովսկու փայ Լուկոյլ սրանով ամեն ինչ ասվա որտեղ այս հսկայական գործը կատարել է սա միլիարդների գործ է եւ Լուկոյլից բացի իրենք ինչեւ հիմա կան զբաղվում են այլ գործերով էլ եմ կրկում բացի նավթից դե Լուկոյլը վաղուցափակվել զբաղվում են մի շակ սև ու սպիտակ բիզնեսներով կազինոներ ես իմ հասարակած տներ եւ այլ հա Ռուշայլո Վիկտոր։ Սա։ Ռուշայլո Վիկտորի մասին նոր խոսեցի, արդեն իմացաք Ռուսաստանի ներքին գործերի նախարարն էր, որն էլ էլի խելոք չփայեց, Պուտինի նման ուղարկեցին այն աշխարհ Կաբզոնի մոտ, ոնց որ Կաբզոն էր ջհուտ, ուղարկեցին կարաոկե երգելու։ Կարծեմ հերրավոր արևելքում։ Հիմա Ռեշետնիկով Վիկտոր, վիցեպրեմիեր, որը պահում էր Ռուսաստանի կոնտրոլը, որը բանը Միխայելկովի եւ մնացածի ջհուդական կլանների մեջ արդեն որ խլում են իրարից գործերը ինքը կուրատորներ եւ փայեր կագեբեի նշանավոր անդամ մագնիտագորսի կոմբինատի սեփականատեր եւ ամբողջ Չելյաբինսկի մարզի բիզնեսների տեր բրավո իշխանության ղեկավարները սպանությունների եւ այլնի մեջ Լեբեդև Պլատոն Յուկոս Խադարկովսկի ընկերությունը բա Յունուսով Ալիշեր Յունուսով Ալիշերը պատկանում է բուխարական ջհուդական մաֆիային, որի ամենամեծ ներկայացուցիչը դուք ինձ լավ գիտեք, հեսա կներկայացնեմ, որը բուխարայից ներ էր մուծում ոչ միայն բիզնես գործեր էր անում, որը հիմնել է Մոպո գրուպը, Շերվակովի Ռախիբովի եւ Գուրուլո Գորոլենկոյի հետ, Գուրուլով չէ, Գորոլենկոյի հետ, որոնք զբաղվում են իբր թե Ուզբեկստանից ապրանքների ներկրմամբ, բնականաբար ինչ էր տալիս Ուզբեկստանը Ֆերգանայի հովիտ պլան, պլանտացիաներ հաշիշի։ Բարզա։ Էսպես գեղեցիկ ձևով հաջորդը Բոտնիկ Անտոնով 250 միլիոն գողությունից հետո ոչ մի բանի չի ենթարկվեց ինքը պատկանում էր Ալիշեր Ռուսմանովի եւ այս Յուսուպովի մաֆիային որոնք Ուզբեկստանից վերում էին հանցագործներ 90-ականներին եւ Մոսկվայի մերձ Մոսկվայում տեղադրում էին որպեսի մարդասպանությունների մասնակցային որի մասին ոչ մեկ ցայն չանում Ալիշեր Ռուսմանովը երկու տարի եղել Ռուսաստանի ամենահարուստ մարդը հիմա էլի ամենահարուստներից մեկն է իր քինը Պուտինի հետ ֆոնդի ղեկավար եւ այլն մի խոսքով եւ նրանք հիմնել էին մախաս եւ գաֆուր խմբավորումները գաֆուրը ժողովրդյան ուզբեկերեն նշանակում է գյավուր ասիկան անհավատների սպանության Եվ իրենք հիմնեցին նաև Ուսմանովի հետ Gazprom Invest Holding Bank-ը։ Պարզ է։ Եվ իրենք փոքրեցին, փորձեցին կտրել հենց այն եղբայրների, որ ասում եմ, Bratsev Chornyk, հա, սրանց բիզնեսներից մի փոքրը, քանի որ Bratsev Chornyk-ը խաղից արդեն դուրս էին եկել։ Fedun Leonov, Lukoil-ի անդամ Ֆրիդման Միխայել զբաղվել է Ալֆա բանկի ղեկավարն է եւ զբաղվել է ամբողջ արևելքից խալիների բերելու ոչ թե առևտրով, սա ծիծաղել է անտիկվար խալիների գործով զբաղվում։ Միջազգային կարգի, որի մեջ մինչեւ Անգլիա եւ այլն ներկայացում են, ասիկան այսինչ խանի խալինց, SSS։ Գերման խան Ալֆա բանկ եւ Տյումենի նեֆտ, նաֆտ։ Շոր, ջան, պատյաս մեկ, չէ՞, տեսեք, գույցունի մի հատ Ալֆա բանկ, մի հատ Յուկոյլս ու այդ շրջանը
ֆռում են, բոլորին բերում են առաջ։ Մեր հայրը տենց չեն։ Ռուսաստանը այդքան հայուն ենք, ոչ մեկ մյուսին բան չան։ Մեր հայրը ղեկավարը Ջհուդա։ Արա Աբրամյանը Ջհուդա խախում։ Ինքը Ջհուդա։ Պարզա Խոդորկովսկի, մեր սիրելի Լուկոյլի ղեկավար, եւ մետր օֆշորային զոնաների ղեկավար, որը հսկայական միջոցները փոխանցե դուրսը, որ ասում է, ես մեղք չունեմ բռնին դատին, ամենայն դեպս Պուտինի հետ իբր ընկան կոնտր, բայց չգիտես ինչի մյուսների Նեմցով եւ բոլորին Ջուդեին սպանեցին, պետք էր, բայց Խատարկովսկին կենթանի է։ Սարմանալի է։ Լուկոյլ շախտնում էր Վասիլի։ Լուկոյլի մեջ, նույն գործողությունների մեջ։ Շերեմեթ, Վիչեսլավ, Գազպրոմ, Յուկոս, Լուկոյլ եւ աշխատել է Անգլիայում BBC-ում, լրտես։ Տեսնու՞մ եք, ի՞նչ կադրեր ունենք։ Բա կադրեր ունենք Էլդուսուս։ Ես իջնե պրծանք։ Սեք ինչքան մարդու անուն եմ գրել։ Որ կարդամ բոլորդ վատանակ, տեսնեք ի՞նչ ա կատամ Ռուսաստանի հայը, տեսնու՞մ եք դուք։ Բոգդան Վլադիմիր Ծյումենի նավթակոմպանիա 74 միլիոն դոլարով մտել են Ծյումեն նավթի մեջ։ Պատանինը օգնել է նրան, պատանինը, որը պատապինը, ներողություն, պատապինը օգնել է, որը նույնպես օլիգարխա ու նույնպես Ջհուդա, նույնպես կագեբեի աշխատող են բոլորը։ Սուրգուտ նեֆթում 74 միլիոն դրամը դարձել է ունեցվածքը 15 միլիարդ։ Ժողովուրդ, այդ անհամեստ հարց։ 74 միլիոնից 15 միլիարդի եկամուտ ո՞նց ա դուս գալիս։ Էդ ինչ առավ դուր պետք է անի, որ մի քանի տարվա մեջ 74 միլիոնը դառնա 15 միլիարդ։ Ոչ թե 150 միլիոն, որ կասկածել լինի, ոչ թե 1.5 միլիարդ, որ արդեն 100 անգամ աշատ, 15 միլիարդ։ Հիշեցնեմ ձեզ, որ 264,000 դոլարով հայկական ծագման Ջհուդ Ռուբեն Վարդանյանը, որ այսօր գրքեր են տպում մեր Ռուբոմբա, Ռուբեն Վարդանյանը 264,000 դոլարով մտնում է Նովոկուզնեսկի Կամազի գործարան եւ Կամազի գործանից սեփականատերը դառնում է ինքը, որն էլ Բաքվում ունի 4 հատ ֆիլիալ։ Հիշեցնեմ ձեզ, որ իմանաք էլի, որ բռնվածներ չկան։ Խայտարակություն։ Վեքսելբերգ Վիկտոր Ալյումինի գործարան, Ալֆա Բանկ։ Բրավո։ Նույն խաչմերուկն է, հասկանում եք, չէ՞, իրար մեջ փողավոր փռստում են։ Վլադիմիր Ռեն Չեռնոմորդինի Գազպրոմի կողմից ուղարկված մարդ։ Գարադիլով Անդրեյ Սիբնեֆթ Աբրամովիչի եւ Ռենկումի Շվեյկի ընկեր։ Դավիդով Դավիթ Սիբնեֆթ։ Դերիպասկա Օլեգ։ Իմ ամենասիրած երբարը, որտեղ Դերիպասկային եմ ճանաչում, բայց ոչ ինձ ոնց որ Ֆրիդմանին եւ մյուսներին, ասենք Օլեգ Սկոչին եմ լավ ճանաչում, եղբայրներին, ռուսական օլիգարխների։ Դերիպասկան Ռուսաստանի ամենաերիտասարդ կայացած մարդն է։ Ուրեմն օլիգարխա դարրել 24 տարեկան, լավ է, չէ՞։ 22 տարեկանում նշանակել են Ռազ Ինվեստ Կոմպանիի տնօրեն 22 տարեկանում, հիշեցնեմ ձեզ, որ համալսանը ավարտել է 21-ի վերջում, 22-ում։ Ես ժամերով նայեցի, այսինքն այս մարդը համալսանը ավարտելու միանգամից Ռազ Ինվեստ Կոմպանի ռազմաարդյունաբերության տնօրեն։ Հա։ Ուրեմն շատ խորամանկ տղա ա եղել, մինչև այդ խաղերը տվե Բերուզովսկու հետ, թե աղջկատ եմ առելու, վերջում առելա Ելցինի ընտանիքի անդամներին դառնալով Ելցինի քիպը։ Հոյակապ գործողություն, այսինքն փողով սեր, ինչպես միշտ կա։ Եվ զբաղվում ա, տեսել եք, Ամերիկայում բռնեցին ապօրինի աշխատած փողեր եւ այլն։ Հիշեցեմ ձեզ, որ ոչ մեկ օրինական չի աշխատել։ Նոր ցույց տվեցի 74-ը մտնում է 5 տարի հետո նրանը 15 միլիարդ։ Դե այդ 74-ի համար Բոգդան Վլադիմիրին հարցնել է 74-ը որտեղ է սովետի սովաստարում։ Ոչ մեկ հարց չի տալիս։ Բարձա։ Դուբնով Վլադիմիր Յուկոս փախած ա մինչև հիմա։ Եվտուշենկով Վլադիմիր։ Հիշում եք Տիգրան Արձականյանը, որ ասում էր. Ես ընկեր դա ունեմ բերեմ Հայաստան ներդրամ։ Ներդրման, համակարգչական ընկերության տեր, հիշեցնեմ, որ համակարգչական
Սավետ դիրեկտորովի ղեկավարը նստավ Քոչարյանը, որին պատկանում է խորթային միության նախկին տարածքի բոլոր ինտերնետը եւ կապի միջոցները, որն է մասնակցած Սպուտնիկներով ճշգրիտ տեղը հաղորդելուն Արցախում հայերի սպանությանը։ Բրավո։ Էս էլ Տիկո Քունգերն, այ շունիկ։ Բա։ Իմի։ Զոչին Իգոր։ Կուզբաս զբաղվում է դեղերի առևտրով, թմրադեղերի առևտրով, դրած այիբր թե փայակ ու սպասում, այսի կնացուխին, իրականում դեղերի գործան, հսկայական թմրադեղերի։ Եվ վերջապես, այսրով ամենա ուժեղ բոմբը, տեսեք ում եմ ասում, ազգանունը լսեք, բոլոր մեջքի վրա կննեք։ Իվանիշվիլի իսկական ազգանունը Բորիս, անունը Բորիս, ոչ թե Բիդինա։ Վրացական մաֆիա, որը զբաղվում է բանկերով, Գազպրոմով եւ Վրաստանը հիմա փոխմար ռուսական ուղղությամբ, իբր ռուսական, էլի ջուդական։ Բա ժողովուրդ ջան, տեսակ որ Իվանիշվիլի փոճն էլ բացինք։ Կուզմինչև Ալիշեր, Ալֆա Բանկ, Լեբեդև Ալեքսանդր, շպիոն աշխատել Մեծ Բրիտանիայում, Գազպրոմի փայա ինքը։ Ժողովուրդ ջան, ես ինչի եմ անուն ազգանունները կարճ կարդում, որ հասցնեմ, պրծացնեմ, 5 ժամ չասեմ նրանց մասին։ Լիսին Վլադիմիր, Լիպեցկի մետալուրգիայի տնօրենը։ Մնացածի մասին չասեմ, ում թիմն են։ Հա։ Մախմուդով Իսկենդեր, Ուզբեկ, դեսեք ինչ արե, Ուզբեկ կինո Տորգի անվան տակ Ռուսաստանը ներմուծում ինչև համա հիմա հսկայական քանակությամբ բամբակ եւ բամբակի դաշտերի քամրանյութ։ Չի բռնվում։ Ուրեմն ում անունը կարդացել եմ, ժողովուրդ, փողերը 10 միլիարդից ավելա։ 20, 30, 50, այսպես ասեմ, որ իմանաք, բոլորը KGB-ի աշխատող են, բնականաբար ջուդական եւ բոլորը փողայտեր են։ Դերիպասկա Աբրահամի քիփնա եւ մամուտի հետ աշխատում եւ Աբրամովիչի Սրանք մի կլան են ես կործան, տեսեք թմրադեղել։ Մելիչենկո Անդրեյ ստեղծել է Շերխան ֆիրման, որ Աֆղանստանից ներմուծել է նարկոտիկ, ուզել են բռնել, չեն բռնել Ռուսաստանում, արդարացրել են Փայերը, Աբրամովիչ, Մամուն, Տերիպասկա, բա, սենս։ Մարդաշով Ալեքսեյ, որ այսօրվա համարվում է իբր ամենահարուստ մարդը, Գայդարի եւ Չուբայսի ամենամոտիկ մարդը, հա։ Ռզբաղվեցնում է Պիտեր Ավենի հետ եւ մյուսների հետ, էլի նույն գործերով, բանկեր, Պիտեր Ավենը Ալֆա Բանկի տնօրենն էր, որը պատկանում է Ֆրիդմանին եւ այլն, Լեոնիդի հետ պատկանել է Յուգոսի գործերն արե, սրանց ձերքին է պատկանում սպանություններ, ինչպես նաեւ Նավալի, ես իմ Ջուդ Նեմցովի ասացի նորից, մի խոսքով սրանք է ֆինանսավորել, որ անունը քցել են Չեչեններն են խփել։ Օյֆ Վալերի Սիբիր մետալ, էթնիկ ջուդ, կագեբեշնիկ, Պրոխորով Միկայել, Օնեքսիմ բանկ եւ Օյմաքստեյկա, չէ, վերջ, վերջացրեցի, Փառք Աստծո, եւ Պատանին Վլադիմիր, որ 90-ական թվականներից զբաղվել է գործերով, ունեցել է Օնեքսիմ բանկը, ես կապի միջոցները։ Հիմա ասենք այս գործին, եթե մենք սրա մասին սկսենք Հայաստանին, եւս մի այսքան էլ էջեր Հայաստանից դուրս կգա։ Այսինքն ես ձեզ ներկայացրեցի մի կլան, որը կարող է ցանկացած ժամանակ ցանկացած մարդու փոխել։ Հիմա այստեղ հարցը չի գնում Պուտինին, ով սպանեց, ինչի սպանեց, որտեվ էլի բերին Պուտինին, ինչպես Էրդողանը չկար, մեռնում էր, չէր կարող անբաժակը վերցնել, հիմա Էրդողանը քայլում է։ Էրդողանն էլա դվայնիկի տակ, մյուսնելն են դվայնիկի տակ։ Հարցը այն է, որ ովքեր են իշխում իրականում եւ ինչ էլ արավիճներ կարող են բերել սրանք։ Բայց հիմա, քանի որ աշխարհում բոլոր հրեական կլանները եւ անգլոսաքսերի միջեւ ուժեղ պատերազմ է գնում եւ ոնց երևում է անգլոսաքսերը սկսում են զբաղեցնել, այսինքն անգլո-գերմանացիները սկսում են զբաղացնել մեծ տիրապետություն եւ ջուդները հետ են գրում։ Սա է պատճառը, որ քանդվում են երկրները, որտեղ ջուդներն են, եւ քանդվում է Իսրայելը, որը շուտով կգնա այն աշխարհ։ Այսքանով ավարտում եմ այսօրվա հաղորդումը, հույսով եմ ձեզ դուր եկավ։ Հաղորդումը ավարտենք մեր հերթական մաղթանքով՝ Մահ հայազգի թշնամիների, Մահ
Ամալեկների ճշտամիներին հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախճավանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագրանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում եւ հաջորդ տարին Պորսում։ Հիշեք, ժողովուրդ, հիշեք, երկնքում Աստված կա, բոլորին իրենցը հասցնելու է։ Դուք ինչքան է փորձեք ինչ որ բանի ծառայել, սև ուժի որ ձեր հետորվա հաց ապրեք, այ Աստված մի փոքր է սկիրկը կարդա, կհասկանաք դուք ով եք։ Սա մեր մատյան ողբերգությանն է, նարեկացու եւ Աստվածաշունչ։ Ստեսություն ձեզ, ամեն։